Տիկին Տոնոյան Էդմոն Մարուկյանին ես հարցրի, որ իրենց խորհրդարանական պայքարը հասնելու Նիկոլ Փաշինյանի հրաժարականին դեռևս արդյունք չի տվել եւ զուգահեռաբար նաեւ ձեր պայքարը, փողոցային պայքարը հասնել այդ ճանապարհով Նիկոլ Փաշինյանի հրաժարականին կրկին արդյունք չի տվել։ Ինչ եք պատրաստվում անել, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի, չգիտեմ, 5 ամիս, 6 ամիս, 1 տարի եւս այսպես ձգել եւ հրաժարական չտալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ առաջին հերթին ես կարծում եմ, որ դեռ շատ վաղ է գնահատականներ տալ, թե արդյոք պայքարը արդյունք տվել է կամ տալիս է թե ոչ, պայքարը ընթացքի մեջ է եւ ես առավել քան վստահ եմ, որ մենք այս գործում հաջողելու ենք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը չունի որևէ այլընտրանք։ Սա ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության, արտախորհրդարանական քաղաքական ուժերի, կաթողիկոսների, նախկին նախագահների, վարչապետների, հանրային ամենատարբեր շրջանակների կողմից ձևավորված, մտավորականների կողմից ձևավորված օրակարգ է, այլ նաև մեր երկրի առջև ծառացած ազգային անվտանգության հարց։ Մենք ասել ենք եւ եւս մեկ անգամ վերահաստատում ենք, որ այսօր, երբ այլևս Արցախի տարածքի կորստի 75% կորստից հետո վտանգված են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, մեր այլևս սահմանամերձ դարձած Գեղարքունիքի, Սյունիքի մարզի մի շարք բնակավայրերի եւ նրանց բնակիչների ճակատագրերը, Նիկոլ Փաշինյանը չի կարող հանդիսանալ, շարունակել հանդիսանալ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր։ Բնականաբար, ինչպես արդեն ասացի, պայքարը շարունակվելու է օրենքով թույլատրելի բոլոր հնարավոր եղանակներով։ Դրանք կլինեն քաղաքացիական անհնազանդության ակցիաներ, դրանք կլինեն հանրահավաքներ։ Մի խոսքով բոլոր հնարավոր գործիքները օգտագործվելու են, որպեսզի ի վերջո Նիկոլ Փաշինյանի մոտ հասունանային գիտակցությունը, որ նրա հեռացումը չունի որևէ այլընտրանք։ Կրկնում եմ, քանզի այս դեպքում Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման յուրաքանչյուր օրը հղի է ոչ միայն ինչպես նախորդ օրերին առիթ ենք ունեցել ասելու բազմաթիվ տնտեսական հետևանքներով, որովհետև մեր երկրի հանդեպ այլևս չկա որևէ վստահություն, չկա միջազգային գործընկերների վստահություն, չեն լինելու ներդրումներ, որևէ երկիր ֆինանսական աջակցություն չի ցուցաբերելու ներկա գործող կազմող իշխանություններին, ինչպես նաև եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ազգային անվտանգությանը սպառնացող վտանգ եք տեսնում մենք։ Տիկին Տոնոյան, իմ հարցը ավել շատ այն մասին է, որ Նիկոլ Փաշինյանը դիցուկ, ինչպես դուք ասացիք, չի գալիս այն գիտակցության, որ ինքը պետք է հեռանա եւ իր գոյությունը վտանգ է սպառնում գոյությամբ Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա մի քանի ամիս շարունակ նա համառորեն չի գալիս այդ գիտակցությանը։ Դուք ինչ եք անել, ունեք հստակ պլան կամ պլան B, պլան G, թե ինչպես եք հասնելու նրա հրաժարականին։ Բնականաբար բոլոր այսպես պլանները մենք ունենք, ճանապարհային քարտեզը մենք ունենք վստահաբար, սակայն կրկնում եմ, որ մենք բացառում ենք այդ հնարավորությունը, որ Նիկոլ Փաշինյանը կարող է դեռ ամիսներ շարունակ պաշտոնավարել։ Ես որպես ինչպես Ոչ, ես վաղուց արդեն կորցրել եմ իմ լավատեսությունը, ես կարծում եմ, որ թե քաղաքական ուժերի եւ թե հանրային ճնշման ներքո Նիկոլ Փաշինյանը եւ նրա ղեկավարած քաղաքական թիմը հեռանալու են։ Կրկնում եմ, որ օրենքով թույլատրված բոլոր գործիքների օգտագործմամբ մենք դրան հասնելու ենք, որտեղ այսօր չկա որևէ այլ քաղաքական օրակարգ, քան Նիկոլ Փաշինյանի հեռացումը, ժամանակավոր անցումային կառավարության ձևավորումը եւ ինչպես արդեն առիթ ունեցել ենք ասելու, 1 տարվա ժամանակահատվածում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, նոր կառավարության ձևավորումը եւ փորձել այսպես երկիրը դուրս բերել ստեղծված իրավիճակից եւ փրկել այն, ինչ հնարավոր է դեռ փրկել։ Ավելացնեմ, այո, երկու բառ ավելացնեմ, ողջունում եմ հարգելի լրագրողներին, տեսեք, խնդիրը նա է, որ այս իշխանությունը արդեն Հայաստանի Հանրապետության եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության, ողջ հայության գիտակցության մեջ արդեն հեռացել է դե ֆակտո եւ համոզված եմ, որ իրենք էլ են դա հասկանում։ Ստեղ խնդիրը պարզապես այդ դե յուրե ձևակերպումն է, որը ոնց նշեց Տիկին Տոնոյանը, մեր կողմից իրագործվել են բոլոր սահմանադրության եւ օրենքների սահմաններում բոլոր քայլերը եւ միջոցները, որ այո, այս իշխանությունը դե յուրե հեռանա։ Ես էլ ոչ մի կասկած չունեմ, որ այն սցենարը, որը նկարագրեց արգելի լրագրողը, որ ինչ-որ ամիսներ եւ այլն, չի իրագործվի։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։
Ֆատեր, պարոն Աբովյան կխնդրեմ անդրադառնալ Էրդողանի եւ Ալիևի հայտարարություններին, որ հնչեցրին շքերթի ժամանակ եւ Տիկին Տոնոյանին մեկ հարց Հիմա թե Փաշինյանը, թե իշխանական տարբեր ներկայացուցիչներ խոսում են արտահերթ ընտրությունների անցկացման հնարավորության մասին, բայց ոչ վարչապետի հրաժարականի։ Այս պայմաններում դուք պատրաստ կլինեք մասնակցելու արտահերթ ընտրություններին, եթե առաջիկա ամիսներին դրանք տեղի ունենան։ Բացի այդ, իշխանությունը շարունակում է պնդել, որ չի հավաքվում դրսում այնքան քաղաքացի, որոնք մեծ քանակի արկայության պարագայում կարող է վարչապետի հրաժարական տեղի ունենալ։ Պատասխանեմ ձեր հարցին, նախ առաջին հերթին անդրադառնալով Ալիևի եւ Էրդողանի նախորդային արված հայտարարություններին, ես իսկապես որպես հայ, որպես պարզապես մարդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անասելի, ամոթի, ցավի, անզորության զգացողություն ունեցա այդ հայտարարությունները լսելով։ Սակայն այդ հայտարարությունների ազդեցությունը ավելի շատ այսպես իր բացասական եւ տհաճ հետքը թողեց այն ժամանակ, երբ Ռուսաստանի պաշտոնատար անձինք Մարիա Զախարովան, այլ այսպես ներկայացուցիչներ ավելի շուտ արձագանքեցին մեզ համար այդ ստորացուցիչ հայտարարություններին, քան Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները։ Ես ցավում եմ, որ իսկապես Հայաստանի Հանրապետության կառավարությանը, վարչապետի մամուլի խոսնակին շուրջ 8 ժամ պահանջվեց, որպեսզի այսպես ամբովանդակ արձագանքով հանդես գային եւ պատասխանեին Ալիևի եւ Էրդողանի հայտարարություններին։ Ես իհարկե հասկանում եմ, որ ամեն անգամ ընդդիմության այս կամ այն ներկայացուցչի ելույթից հետո կամ ընդդիմության անցկացրած այս կամ այն հանրահավաքից հետո, երբ վարչապետը աջապարում է մտնել լայվ եւ արձագանքել բոլոր հնարավոր թեզերին կամ մեղադրանքներին, հետ պատերազմյան արդեն շուրջ 1 ամսվա ընթացքում որևէ անգամ չի ունեցել այնքան համարձակություն, որ արձագանքի Ալիևի միջև այս պահը հնչած հայտարարություններին, ստորացուցիչ հայտարարություններին եւ ինչպես նաեւ նախորդային արված հայտարարություններին։ Ես իսկապես դրա համար անասելի մեծ ցավ եմ ապրում։ Անասելի մեծ ցավ եմ ապրում, որ երբ հնչում են հայտարարություններ այն մասին, թե Զանգեզուրը, Սևանը կամ Երևանը պատմական ադրբեջանական հողեր են, դրա վերաբերյալ ամենաբարձր մակարդակով չի հնչում արձագանք։ Փոխարենը օրինակ վարչապետը չի զլանում եւ ասենք օրինակ կորցրած օծանելիքի կամ ժամացույցի վերաբերյալ հանդես է գալիս ստատուսով կամ լայվի ընթացքում անդրադարձ է կատարում այս թեմային։ Իսկապես դրա համար ցավ եմ ապրում։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, հանրահավաքներին մասնակցության հետ կապված կամ դրանց սակավամարտության հետ կապված մեղադրանքներին, ես պարզապես ուզում եմ, որ բոլորս հասկանանք, որ մենք այսօր ունենք ապաթիայի մեջ գտնվող ազգաբնակչություն, սգի մեջ գտնվող ազգաբնակչություն, շոկի մեջ գտնվող ազգաբնակչություն։ Չմոռանանք, որ այսօր հազարավոր ընտանիքներ կորցրել են իրենց զավակներին, ամուսիններին։ Այսօր հազարավոր ընտանիքներ չգիտեն իրենց զավակների, ամուսինների ճակատագրի մասին։ Տասնյակ հազարավոր ընտանիքներում կան աշկված երիտասարդներ։ Մենք դեռևս այսպես բաց է մնում ռազմագերիների, գերիների հետ կապված անորոշությունը։ Հասարակությունը իրապես գտնվում է շոկի մեջ։ Ես առավել քան վստահ եմ, որ յուրաքանչյուրի մոտ կա այդ գիտակցությունը, որ մենք հայրենիք ենք կորցրել։ Յուրաքանչյուրը շատ լավ հասկանում է, որ օրվա իշխանություններն են մեղավոր Արցախի կորստի համար։ Յուրաքանչյուրը շատ լավ հասկանում է, որ Հայաստանի գլխին կախված սպառնալիքի միակ պատասխանատուն օրվա իշխանություններն են։ Եվ այդ բոլոր մարդիկ վստահաբար դուրս են գալու փողոց։ Ես դրանում 1 րոպե անգամ չեմ կասկածում։ Իսկ ինչ վերաբերվում է այսպես հնչող ճակերտավոր մեղադրանքներին, շատ լավ կլինի, որ իշխանությունները հիշեն իրենց պայքարի սկզբնական հատվածում հանրահավաքների սակավամարտությունը, երբ մի քանի հարյուրից մաքսիմում մի քանի հազար մարդ էր ընդամենը հավաքվում։ Եվ այնպես չէ, որ իրենց գաղափարական հենքի շուրջ էին հավաքվում այդ մարդիկ։ Այո, կար նախկինների հետ կապված հանրային այսպես դժգոհության ձևավորված ֆոն, որը համախմբում էր այդ մարդկանց։ Սակայն դա որևէ դեպքում գործող իշխանությունների կամ Նիկոլ Փաշինյանի հանդեպ տածած սերը չէր, որ համախմբում էր այդ մարդկանց։ Դրանում ես վստահ եմ։ Թույլ տվեք ես էլ ավելացնեմ, ստեղ տեսեք, ամենակարևոր խնդիրը նա է, որ խոսքը գնում է մասնավորապես ձեր հարցի շուրջ Ալիև Էրդողան եւ
եթե մենք բոլորս էլ գիտենք ինչ հայտարարություններ են արվել։ Եվ հիմա եկեք տեսնենք, թե մինչ այդ եւ առհասարակ այս հարցի շուրջ հայկական կողմը ինչ հայտարարություններ արել հանձինես իշխանությունները։ Երբ որ մենք ուղղակի ճղում ենք մեջտեղից եւ ասում ենք տարական տարածաշրջանային իրավիճակի վերլուծություն արեք եւ ակնհայտ հայկական, հակապետական հայտարարություններ մի արեք առայն, որ դե գիտեք, եղելա, մենք պետք է շատ դժվար է, բայց գնանք հարաբերություններ հաստատենք, դիվանագիտական հարաբերություններ հաստատենք, գիտեք, խայտառակ անգրագիտություն, խայտառակ։ Բացի դրանից իրավիճակին չտիրապետելու ֆանտաստիկ ունակություն ունի այս իշխանությունը։ Պատկերացրեք, այսօր եկեք ֆիքսենք շատ հստակ, շատ շուտվանից Ադրբեջանը եւ Թուրքիան ամեն մեկը իր ձևով տարածքային պրետենզիաներ են ներկայացնում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության մասին, առհասարակ այս պարագայում երբ որ լսում ես հայտարարությունները, թուրքերի կամ ադրբեջանցիների, քո համար արդեն ամեն ինչ պարզ է դառնում։ Սակայն, երբ որ գնում են այդ կարգի հայտարարություններ, երբ որ հայտարարվում է Երևանը, Զանգեզուրը, Սևանը, առհասարակ ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքը թուրքական տարածք, եւ այդ ֆոնի վրա ասում են, դե գիտեք, գնանք դիվանագիտական հարաբերություններ հաստատենք։ Դու չեմ հասկանում, սա արդեն աննորմալության կանխավարկած է գալիս, կամ չեն հասկանում, կամ հրաժարվում են հասկանան, կամ միտումնավոր ինչ-որ քայլեր են անում, ինչ դիվանագիտական հարաբերություններ դու կարաս հաստատես մի պետության հետ, որը բացահայտ տարածքային պրետենզիաներ է անում քո տարածքի վրա, քո մայրաքաղաքի վրա։ Դա մեկ, երկրորդ, երբ որ դու գնում ես դիվանագիտական հարաբերությունների հաստատման ասենց ինչ-որ թեզ է ստանում առաջ, դու Ադրբեջանի հետ ոնց ես հաստատելու, երբ որ Ադրբեջանը միանշանակ պայման է դնելու, որ դու խոսքը գնում է իշխանությունների մասին եւ այն մարդկանց մասին, որոնք խոսում են հարաբերություններ հաստատել, ինչ-որ ճանապարհներ բացել եւ այլն, դու որ պարտավորվելու ես դե յուրե ընդունես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Ադրբեջան չնայած Արցախի հարցը կապ չունի տարածքային ամբողջականության հետ, բայց ադրբեջանցիները նախապայման են դնելու, առանց այդ նախապայմանի ձեր ուզածը պարզապես չի իրականանա։ Իսկ եթե դուք այդպես վստահ խոսում եք, ո՞չ է բան եք խոսացել, ես չգիտեմ։ Ինչու չեմ պատասխան, ինչու չի պատասխան։ Ես չգիտեմ ինչի չեմ պատասխանում, որովհետեւ կներեք, ես զերծ կմնամ կոպտագույն որակավորումներից, բայց խայտառակ անգրագիտություն է, խայտառակ։ Ես չեմ հավատում, որ մարդիկ, որոնք այդ մտքերը արտաբերում են եւ փորձում են այսօր մերձեցման այսպես կոչված ինչ-որ գործողություններ քայլեր անել, չգիտեմ, դա չեն հասկանում, բայց որ անում են, պատճառը ինչումն է։ Հա, դե ժողովուրդ սենց խրոցենով, դե ժողովուրդ եղել է, բայց մենք պետք է ինչքան էլ դժվար լինի գնանք դիվանագիտական հարաբերությունների հաստատման։ Թուրքերի հետ ինչ պայմանով եք դիվանագիտական հարաբերություն հաստատելու։ Ինչ պայմանով, հարց եմ տալի։ Ասեմ ինչ պայմանով, Թուրքիան միանշանակ պայման է դնելու, ասելու է նվազագույնը հայոց ցեղասպանության հարցը անում եք օրակարգից։ Հանելու եք։ Ադրբեջանը պայմանա դնելու ասել է ինչ Արցախի Հանրապետություն, վերջ, էսա, պաժարստի, քեզ ճամփա եմ տալիս, տե, դավա, եղբայրություն, ընկերություն, լավագույն դեպքում մշակույթային ավտոնոմիա։ Ձեռ եք առնում ձեզ։ Էս ինչ եք անում։ Ինչ եք անում, եւ պատասխանը իրենց տվեց Ալիևը եւ Էրդողանը։ Դե հիմա տեսնենք այս պատասխանից հետո ինչպես են շարժվելու։ Ձենները չի դու ճիշտ ասում Տիկին Տոնյանը։ Ձենները դուրս չի գալի, խոսացեք։ Խոսացեք, մենակ ընդդիմության կամ այն մարդկանց հանդեպ կարակ խոսակ, որոնք դեմ են այս խայտառակ կապիտուլյացիայի, որոնք դեմ են այս խայտառակ իրավիճակին, որոնք դեմ են կներեք հազար անգամ կզած ման գալու։ Այ քեզ բան բերել եք երկիրը ժողովրդին դեպի այսպես կիսա ջարդված կզած իրավիճակ, հələ մի բան էլ ասում եք, դե գիտեք ինչ կա, պետք է նայել ապագա նայելու համար պետք է նվազագույնը ճիշտ գնահատականներ ունենաք եւ նվազագույնը ճիշտ վերլուծություններ անեք ստեղծված իրավիճակից։ Չենք հասկանալ, որ պատերազմի բերան են տանում։ Կներեք արտահերթ խորհրդանական ընտրությունների հետ կապված ձեր հարցի մասը բաց թողեցի ես։
Ես վստահաբար կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարած կառավարությունը այսօր չունեն բավարար չափով լեգիտիմություն արտահերթ խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու եւ անցկացնելու համար, որովհետեւ այսօր այն կառավարությունը, որը ասոցացվում է բացառապես պարտության հող հանձնելու կապիտուլյացիայի հետ, որը չունի հանրային վստահություն, վստահաբար չի կարող կազմակերպել եւ անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ես իհարկե հասկանում եմ, որ իշխանությունները չի բացառվում, որ ամեն կերպ գնան այդ քայլին, փորձելով պահպանել իրենց իշխանությունը, փորձելով պահպանել իրենց այսպես ադմինիստրատիվ լծակների կիրառմամբ հասնել այսպես հաղթանակի եւ պահպանել իրենց իշխանությունը, սակայն կրկնում եմ, մեզ համար այս պահին կա բացառապես մեկ օրակարգ կառավարության փոփոխություն եւ դրանից հետո նոր միայն նոր վարչապետի այսպես գլխավորությամբ նոր խորհրդարանական ընտրությունների անցկացում եւ այդ ժամանակ այո երբ որ գրքերը կհանդարտվեն երբ որ հանրությունը կգիտակցի այն ամբողջ ողբերգության ծավալը որը տեղի է ունեցել հանրությունը կգնա անդրադեղամաս եւ ինքը կորոշի թե ով է լինելու հաջորդ իշխանությունը եւ ով է լինելու թե Հայաստանի եւ թե Արցախի այսպես անվտանգության երաշխավորը դա արդեն կլինի հանրության որոշելիքը Ժողովուրդ Գալստյան, խնդրեմ։ Դուք ասում եք իշխանությունը չունի այդ լեգիտիմություն ընտրություններ անցկացնելու, իսկ Վազգեն Մանուկյանի լեգիտիմությունը այդ ընտրությունները անցկացնելու ինչպես է որոշվում եւ երկրորդ հարցը պարոն Մարուկյանը քիչ առաջ այստեղ ասաց, որ չի բացառում ինչ-որ քննարկումների արդյունքում, դե իրենք հայտարարում են, որ իրենց վարչապետի թեկնածուն Էդմոն Մարուկյանն է, բայց այդուհանդերձ իրավիճակային տարբերակներից ելնելով չի բացառվում նաև այլ որոշում։ Դուք հնարավոր է դուք ինչ-որ իրավիճակում, օրինակ համաձայնության գակի վերջո, թե ունեք վարչապետի թեկնածու, բայց փոխեք ձեր դիրքորոշումը եւ օրինակ ընտրեք Էդմոն Մարուկյանին։ Այսպիսի տարբերակ դուք բացառում եք, թե ոչ։ Ես երբևէ քաղաքականության մեջ հակված չեմ եղել Նոստրադամուսի սկզբունքով առաջնորդվել, այդ իսկ պատճառով կարող եմ ասել, որ մենք այս պահին ունենք մեկ օրակարգ։ Դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, Վազգեն Մանուկյանը մեր կողմից առաջադրված է 17 քաղաքական ուժերի, ինչպես նաև հանրային տարբեր շրջանակների կողմից կազմված Հայաստանի փրկության շարժման կողմից առաջադրված է վարչապետի թեկնածու եւ նրա վարչապետ դառնալուց հետո անցումային կառավարության ձևավորումից հետո արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման միջոցով նոր իշխանությունների ձևավորման հարցն է մեր օրակարգում։ Էդմոն Մարուկյանը եւ իր ղեկավարած քաղաքական ուժը բնականաբար ունեն սեփական օրակարգը, որտեղ կարող են բացառել կամ չբացառել իշխանությունների հետ քննարկումներ կամ բանակցություններ այս կամ այն համատեքստում։ Մեր օրակարգում չկա նման հարց եւ ես բնականաբար այս պահին չեմ այսպես քաղաքական կանխատեսումներով կամ հնարավոր այսպես քայլերի հաջորդակարություն ներկայացնելով չեմ զբաղվելու։ Մենք ունենք մեկ օրակարգ, այդ օրակարգը բոլորին հայտնի է եւ մենք այն հանրային ձևով ներկայացրել ենք բոլորին։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի ունեցած լեգիտիմության հետ կապված իմ դիտարկմանը, այո, ես վերահաստատում եմ Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարած կառավարությունը չունեն բավարար չափով լեգիտիմություն արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար, որովհետեւ նախորդ ժամանակահատվածում մենք շատ հստակ ականատես ենք եղել, թե ինչպես է իշխանությունը հնարավոր բոլոր եղանակներով փորձում իրեն պահել իշխանության բոլոր լծակները եւ այս դեպքում արտահերթ ընտրությունների անցկացումը եւ նաեւ դրա արդյունքները, որոնց այսպես թափանցիկության եւ օբյեկտիվության հետ կապված ես ունեմ շատ լրջագույն կասկածներ, որ լինելու են թափանցիկ եւ օբյեկտիվ արդյունքները, վստահաբար իրենք ընտրությունները եւս ծառայեցնելու են իրանց իշխանությունը օր առաջ երկարացնելու կամ եւս մեկ ժամկետով երկարացնելու համար։ Այդ իսկ պատճառով իրենց իշխանական թիմի կողմից ընտրությունների անցկացումը այս պահին դա բացարձակ անընդունելի քաղաքական գործընթաց կլինի։ Ինտոնան դա հասկանալի է լեգիտիմության հետ կապված ձեր հիմնավորումները։ Ես նկատում եմ Վազգեն Մանուկյանի լեգիտիմությունը ինչպես է որոշվում, որ նա կարող է դա անել, եւ մի դիտարկում էլ Էդմոն Մարուկյանի հետ կապված դուք ասում եք ունեք ձեր օրակարգը, բայց այդուհանդերձ այդ օրակարգը ինչ որտեղ բախվում է, չէ՞, խորհրդարանական ընդդիմադիր մյուս ուժի հետ, ի վերջո նրանք են քվեարկելու, եթե վարչապետի ձեր թեկնածուն ազգային ժողով է ասում, եթե դուք չեք կարողանում լուսավոր Հայաստանի հետ ընդհանուր եզրեր գտնել այդ քվեարկության արդյունքների հետ կապված, ինչպես եք պատկերացնում Վազգեն Մանուկյանի ընտրությունը։
Թույլ տվեք ես պատասխանեմ, ես իհարկե հասկանում եմ ձեր ցանկությունը, շատ sense բախվում, բան, տարբեր կարծիքներ, շատ լավ է փառք Աստծո, որ գոյություն ունեն տարբեր կարծիքներ եւ պարզապես ավելացնելու, ինչ որ կոմենտ անելու կանխագուշակումներ, վանգայի դերակատարությունը վերցնենք, հիմա մտածենք, բա որ sense լինի, ինչ կլինի, մենք ունենք տարբեր փառք Աստծո, կրկին անգամ կրկնեմ, դեմոկրատական երկիր ենք, ազգային ժողովում հիմա չէ, պարոն Մակարյան, մի վարդյան, համենայն դեպս տենց է դեկլարացիաները ասվում, եւ դրա հետ մեկտեղ մենք ունենք շատ բավականին կարևոր մի բան, որ այո, կան տարբեր քաղաքական ուժեր, իրենք իրենց մտքերը արտահայտում են, ինչ վերաբերում է մնացած զարգացումներին, ապա ես պարզապես գտնում եմ ոչ նպատակահարմար եւ ոչ արդյունավետ մենք հիմա նստենք մտածենք թե վաղը գիտեք եթե սենց լինի ինչ կլինի դրա հետ մեկտեղ այո մենք ունենք մեր տեսլականը մենք ունենք իհարկե մեր վերլուծությունները բայց թույլ տվեք առայժմ չարտահայտենք շնորհակալություն Ազատություն ռադիոկայան Մեկ հստակեցնող հարց իշխանություններից արտահայտ ընտրությունների վերաբերյալ կոնսուլտացիայի հրավեր ստացել եք թե ոչ, եթե ստանաք կմասնակցեք թե ոչ։ Ոչ։ Կրկին անգամ կանխատեսումների գիրքն ենք ընկնում, ինչ կստանանք, ոնց կանենք, ինչ կլինի, մենք ոչ մի, հասկանում եք, նույնիսկ քննարկում չի եղել։ Ուղղակի չորեքշաբթի օրը հարցոպատասխանին վարչապետը խոսեց այդ մասին քաղաքական կոնսուլտացիա։ Վարչապետը դա չխոսեց, վարչապետը ասեց, որ հստակ անվանումներ չտվեց, չէ՞, Տիկին Տոնոյան, մենք էլ ենք նայում։ Նախ սկսենք նրանից, որ այդ օրը վարչապետը խոսեց ամեն ինչից եւ առանձին թեզերին անդրադարձ չեմ ուզում կատարել։ Մենք վարչապետի կողմից հնչեցված քննարկումների կամ համագործակցության մասնակցության որևէ հարց մեր քաղաքական թիմում չենք քննարկել, որովհետև եթե մենք այսօր ունենք մեկ քաղաքական օրակարգ Նիկոլ Փաշինյանի հեռացումը, ինչպես եք պատկերացնում, որ այդ օրակարգին զուգահեռ մենք նստենք եւ քաղաքական թիմով քննարկենք, բայց եթե օրինակ ինքը չհեռանա, ինչ ենք մենք անելու։ Մեր օրակարգում չկա ընդհանրապես նման հարց, նման քննարկում այդ բովանդակությամբ տեղի չի ունենում մեր քաղաքական թիմում։ Ես արդեն փոխանցեցի իմ անձնական կարծիքը եւ պարոն Աբովյանն էլ վերահաստատեց, որ այն ուժը, որը այսօր չունի բավարար լեգիտիմություն եւ մենք ունենք լրջագույն կասկածներ անցկացվելիք արտահերթ ընտրությունների թափանցիկության հետ կապված, ինչպես կարող ենք մենք մասնակցել նման քննարկումների։ Ես այս պահին այսքանը կարող եմ ասել։ Եկեք հստակ ֆիքսենք, ոչ մի քննարկում չի եղել եւ այնինչ ասեց Տիկին Տոնոյանը կարծիքը հայտնեց, առայժմ մենք կանգնում ենք այս իրողության առջև։ Առայժմ այսքան։ Վերջին հարցը 5-րդ տալիք։ Տիկին Տոնոյան, Արթուր Ղազինյանը քիչ առաջ հայտարարել է, որ հատուկ քննչական ծառայությունում գործ է հարուցվել Նիկոլ Փաշինյանի եւ բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ, դուք որտեղ Արթուր Ղազինյանը նաեւ ձեր 16 քաղաքական ուժերի մեջ է, ինչ գործի մասին է խոսքը եւ տեղյակ եք ընդհանրապես ինչ հիմքերով է գործը հարուցվել։ Ոչ տեղյակ չեմ, ինքս մամուլից եմ տեղեկացել, որ պարոն Ղազինյանը խոստացել է այսօր ժամը 4-ին հանդես գալ այդ հարցի հետ կապված այսպես պարզաբանումներով, իրականում տեղեկատվությանը չեմ տիրապետում, սակայն օգտվելով ընձեռված հնարավորությունից փոխանցեմ լրատվամիջոցներին ու նաև հանրությանը, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության մի խումբ պատգամավորներ, Վահե Էնֆիաջյանը, Նաիրա Զոհրաբյանը եւ ես հանդես ենք եկել օրենսդրական նախաձեռնությամբ, որով հստակ ամրագրում ենք, որ պետական դավաճանության համար բաժաչափը պետք է խստացվի եւ սահմանվի ընդհանուր միջև ՑՄ ազատազրկման բաժատեսակ։ Սա այսպես ուղղակի տեղեկատվության կարգով, բնականաբար եթե հետագայում ցանկություն լինի օրենսդրական նախաձեռնության հետ կապված այլ մանրամասներ կփոխանցենք բոլորին։ Հուսով ենք, որ օրենքը կդառնա իր նպատակին։ Տիկին Տոնոյան, եք հարցել Սահմանադրական դատարանը, որ մերժել է Ծառուկյանի գործով այդ վարույթ ընդունել, ընթացակարգ ինչպես է, դա կարող է նորից հետ դառնալ ազգային ժողով եւ նորից որոշում գնա, թե վերջնական է որոշումը եւ այլևս այդ մանդատից զրկելու հարցը դուրս է գալիս օրակարգ։
ես տեխնիկական այսպես ընթացակարգերին, կանոնակարգի ընթացակարգերին 100%-ով իրականում չեմ տիրապետում, որքանով տեղյակ եմ, անբեկանելի է այս հարցը եւ այլևս քննարկման առարկա չի դառնալու, սակայն եւս մեկ անգամ օգտվելով ընձեռված հնարավորությունից ուզում եմ այսպես վերահաստատել, որ օրենքի գերակայությունը որևէ այլընտրանք չպետք է մեր երկրում ունենա եւ Սահմանադրական դատարանի որոշումը այս դեպքում եւս մեկ անգամ ապացուցեց, որ ամբողջ այս գործընթացը Գագիկ Ծառուկյանին պատգամավորական մանդատից զրկելու գործընթացը եղել է բացառապես քաղաքական հետապնդման արդյունք, որը իշխանությունների եւ ամենաբարձր օղակների կողմից սանձազերծվել է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Փառք Աստծո, ուրախ եմ, որ այս դեպքում Սահմանադրական դատարանը մնաց իր բարձրության վրա եւ առաջնորդվեց բացառապես օրենքի տառով, որտեղ մենք առիթներ ունեցել էինք ասելու, որ այս մեղադրանքի հիմքում որևէ իրավական այսպես հենք չկա եւ Սահմանադրական դատարանը կատարեց իր գործառույթը մնաց օրենքի գերակայության շրջանակներում։ Շնորհակալություն։